Նարեկը մեր շարժման։ Պատերազմի ժամանակ ընկերներ եմ կորցրել, որոշել եմ, որ գոնե այդ անունով երեխա կունենամ։ Ընտանիքի սնունդի շորի հարցերը օգնում են, թե դուք եք բանանում, որ օգնում են։ Իսկ դուք չեք մտածում 6500 դրամ աղքատի նպաստ եք ինձ տալի, ես էլ 90,000 թոշակ եմ ստանում։ Դա դրանով ո՞նց եմ ես պահելու այդ երեխեքին։ Ասում լավ, 250,000 դրամ ամսական կտանք, թող ստանա նախարարությունից։ Ես այդքանով հասցնում էի ալուր առնել երկու մեշոկ, որ ցելի ամիս ուտեմ, 4-5 մեշոկ կարտոլ, պահեստավորում էի, ասենք հանում էի, բայց տունը 10 հատ հաց էր թխում կինս։ Այդ հոսանքով, սե գազ չկա։ Այս իրավիճակում մենք գնալու կտրել։ Կտրել են, այդ 250-ը կտրել են պաշտպան։ Իրանք տալիս էին, հետո ասեցին պղնձամոլեբդինն է տալու։ Սամվել Կարապետյանը ինձ ճանաչում է, ես եմ վաղ ծանոթացել իրեն հետ։ Հա, ես որ Ապրիլյանին էի իմ հոսանքի խնդիրը, սենց էր որ տունը մենք թխում էինք ամեն ինչը, երեխեքին դողցում 8 աշակերտ ունեի դպրոցական, խնդրել ենք, որ մեր լույսը չանջատեն, չկտրեն, հետո ասել են դու խնդիր չունես, գալի։